դրում եւ պաստառների վրա իր ուղիները, հա, ինչ սկսեցինք ողել։ Այսօրվա մեր ակցիան նվիրված է բոլոր երիտասարդներին, որ ես արվելի կամ մի ամսյա բայքարի ընթացքին աբորին ապար ցերպակալված են հստակ քաղաքական հետապնդման արդյունքով, եւ շատերը այդ ընկերներ են, մեր ընկերներն են, մեր ծանոթներն են, եւ ակցիան նպատակ ունի բարձրացնել այն խնդիրները, որ կան նամանավանդ այս երիտասարդների հետապնդումը, որ կատարվում է, եւ լոզունգները, որ ազատություն քաղ պանդարգյալներում բոլորին անխդիր, եւ որ պանդը դավաճանների տեղն է, եւ որ մեր հայրենիքը շղթայված է, ինչպես որ շղթայված են այդ դղակը բանտերում աբորին ապար, եւ մեր գոչն է, որ այս իշխանությունները խելքի գան եւ ազատ արձակեն մեր ընկերներին, որոնք իմիջ այլոց, ես կարամ ասեմ, մեր Հայաստանի երիտասարդական միության ընկերները բոլորն էլ 44-օրյա պատերազմի մասնակից դղակ են, որոնց համար այս ազատազրկումները, որ իրենք ենթարկում են նրանց, իրականության մեջ այդ վախեցնելու իրենց նպատակը չի իրականացնելու, ոչ էլ մեր մյուս ընկերներին վախեցնում է։ Հիմնական նպատակը ես է, եւ գոչ կնենք մյուս մեր երիտասարդներում, բոլոր այն երիտասարդներում, որոնք իսկապես կուզեն, որ Հայաստանը դառնա այն իսկական ժողովրդավար երկիրը, որտեղ խոսքի ազատությունը, քաղաքական հայացքները որևէ ձերբ հետապնդումներ ու չեն արժանանա, այլ գլսենք մեզ մյուսին եւ գհարկենք ուրիշին, թիմացին գարդիկը, նույնիսկ եթե հագարակ է մեր գարդիկին, միանան, որովհետեւ եթե հիմա այս տղակն են պանդ հայտնվել, ուրիշ ժամանակ կարան ուրիշ երիտասարդներ հայտնվին պանդ իրենց կարծիքների, իրենց քաղաքական հայացքների համար, միացեք, որպեսզի մեր երկրի մեջ իսկապես իսկական ժողովրդավարությունը գրնանք իրականացնել, եւ այո, ցան ինչ ձևով է լինելու, քայլեր թե լինելու, ինչ է լինելու, քայլը ոչ որ երթ է լինելու, եւ ավելի մանրամասներ արդեն երթի ժամանակ կտեսնեք։ Բաղրամյան, ես ինչ-որ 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 բաղրամյան, ես ինչ